Պան Խաչատրյան վերջին օրերին դոլարը անկում է ապրել, հատելով 400-ի սահմանը, սա ինչով է պայմանավորված, արդ տեսակետներ կան, որ հուլիս ամսին ներհոսք է եղել դոլարի, սրանով է պայմանավորված, դուք ինչ կասեք։ Հուլիս ամսին չէ միայն ներհոսք եղել, գիտեք, որ այս տարվա մարտ ամսից սկսած, երբ որ դեպի Հայաստան ժամանակավորապես այցելած և այստեղ ժամանակավորապես բնակվող օտարերկրացիների քանակը կտրուկացել է, իրենք իրենց հետ տպել են նաև մասամբ աշխատանքային եկամուտներ, մասամբ նաև խնայողություններ, որոնք օգտագործում են այստեղ կառուցման հետ կապված ծախսերը հոգալու համար, դրա արդյունքում այդ միջոցների հոսքը բավական էականորեն ավելացել է, հետևաբար և դա ազդում է փոխարժեքի փոփոխության վրա։ Գիտեք, մեզ մոտ փոխարժեքը ածանցյալ է, այսինքն դա չի կառավարվում, շուկայական է, առաջարկը և պահանջարկն են որոշում փոխարժեքը, այնպիսի ժամանակներում ենք գտնվում, երբ առաջարկը զգալիորեն բարձր է պահանջարկի նկատմամբ, և դա հետևաբար փոխարժեքին վազեցրել է, դրա համար արժևորվել է դոլարի նկատմամբ։ Պարոն Խաչատրյան, երբ նախկինում գնաճ էր լինում, հակադարձումը հետևյալն էր, բա տեսեք դոլարի կուրսը ինչքան է բարձրացել, այս պայմաններում ինչ է ժանություն եք ուզում, հիմա որ դոլարի կուրսը քանի գնալով իջնում ու իջնում է, ապրանքների գները թանգանալով թանգանում են, սա ինչպես է ստացվում այսպես։ Դա նշանակում է, որ եթե փոխարժեքը դրամի և հիմնական արտադրույթների արժեքավորված չլիների օգուտ դրամի, ապա գնաճը ավելի բարձր կլիներ, այսինքն միաժամանակ երկու գործընթաց է եղել, ինչպես նշեցի, արտարժույթների նկատմամբ պահանջարկը և առաջարկը ազդում են դրամ դոլար կամ դրամ եվրո իրական փոխարժեքների վրա, դրանք ժամանակի ընթացքում, այս ամիսների ընթացքում ուժեղացրել են հայկական դրամը, բայց մյուս կողմից նաև մեծ գնաճ կա, ինչը նաև պայմանավորված է հատկապես պարենի միջազգային գների զգալի ավելացմամբ, այդ երևույթը ազդում է նաև Հայաստանում գնաճային բավական բարձր ֆոնի, և նորից իմ պատասխանի առաջին մասին վերադառնամ, եթե չլիներ դրամի արժևորման որոշակիորեն զսպող ազդեցությունը, ապա գնաճը ավելի բարձր կլիներ, քան կա։ Արհեստական, այսպես ասած, բաներով է պայմանավորված, երբ միայն Երևանում է նկատվում, հա, մարդիկ մարտերում այս տնտեսական աճը չեն իսկում, ինչքան է այս տնտեսական աճի արհեստական մասը և ինչքան է բնականոն գործընթացները պայմանավորված։ Ոչ մի բան արհեստական չէ, երևի դա ոչ ճիշտ ձևակերպումների հետևանքով ձևավորվող գնահատական է, արհեստական ոչինչ չկա, կա այնպիսի իրողություն, որ շատ անորոշություններ, որոնք հատկապես պայմանավորված են ռուս-ուկրաինական հակամարտության հետևանքների հետ, և որոնք այս անցած ամիսների ընթացքում ձևավորել են մի կողմից մարդկանց գալի ներհոս դեպի Հայաստանի Հանրապետություն, այդ թվում բարձր տեխնոլոգիական ոլորտներում մասնագիտացված անձանց սկալի քանակի, ովքեր ունեն աշխատանք, կայուն եկամուտներ, և դրանով պայմանավորված արտարժութային ներհոսքի, և մյուս կողմից դրամական փոխանցումները առհասարակ ավելացել են դեպի Հայաստանի Հանրապետություն, որոնք ազդում են նաև ընդհանուր սպառման ծավալների ավելացման վրա, դրանք առաջացել են որոշակի տնտեսական ակտիվություն, դուք նշեցիք 14%-ը գերազանցող արդեն 9 ամիսների հանրագումարով ունենք տնտեսական ակտիվություն։ Մարզերում չեն զգում, ես այդպիսի գնահատականին չեմ կարող համաձայնվել, ճիշտ եք ասում, բնականաբար եթե տնտեսական ակտիվությունը առաջացնող հիմնական, եթե հիմնական այցելուները գտնվում են Երևանում, բնականաբար սպառումը ավելի մեծ չափով ավելանում է Երևանում, և ավելի մեծ չափով նկատելի է Երևանում այդ ազդեցությունը, բայց դա ի վերջո տարբեր վերաբաշխման մեխանիզմներ ունի, և որոշակի չափով ազդում է նաև մարզերում տնտեսական ակտիվության վրա։ Բայց ամեն չկա կառավարության նիստ, որ Նիկոլ Փաշինյանը դուք չհայտարարեք թվեր աշխատատեղերի ավելացման մասին, միջին աշխատավարձի բարձրացման մասին, բայց
տեսականորեն վիզիոն դա մարդկանց ապրելակերպի վրա որևէ կերպ չի դրսևորվում։ Մարդիկ էլի շարունակում են կոպիտ ասած յոլա գնալ, վատ ապրել, օր-օրի Հայաստանում ապրելը թանկանում է, մարդիկ շատ ապրանքներ չեն կարողանում սպառել։ Դե նույնիսկ միայն վարչապետը կամ միայն ֆինանսների նախարարը չեն, որ թվերի մասին խոսում են, թվերի մասին խոսում է վիճակագրությունը, փաստ։ Եվ պետ եկամուտների կոմիտեն, որը պարբերական հաշվետվություններ է ստանում տնտեսվարող սուբյեկտներից, իսկ ստացած հաշվետվությունների ամփոփ արդյունքներն է հրապարակում, որոնք վկայում են, որ գրանցված աշխատատեղերի քանակը նախկինում արձանագրված ցուցանիշների նկատմամբ էական աճ են արձանագրել։ Նորից, եթե խոսելու լինենք այն մասին, թե հատկապես որ ոլորտներում աշխարհագրական առումով ինչ բնագավառներում, դրա մասն էլ է եղել խոսված, ինձ թվում է մենք մեկ անգամ չէ, որ այդ հարցն անդրադարձել ենք, ավելի մեծ պահանջարկ բնականաբար կան այն ոլորտներում, որտեղ կա բարձր որակավորում, բարձր որակավորման աշխատանքի նկատմամբ պահանջն է ավելի բարձր, անգամ մենք ունենք տնտեսության ճյուղեր, որտեղ որակավորված մասնագետների պակաս կա, ընդ որում ես չեմ ուզում առանձնացնել այն բարձր տեխնոլոգիական ոլորտների բնագավառը, գիտեք, որ դրա մասին նույնիսկ բազմիցս եղել են տարբեր քննարկումներ, նույնիսկ շինարարության բնագավառում այսօր գաղտնիք չէ, որ բարձր որակավորում ունեցող մասնագետների պակաս ակնհայտորեն նկատվում է, այնպես որ երևի ձեր հարցի պատասխանը ճիշտ նաև, որ հավասարաչափ չէ այդ պահանջը, այսինքն ավելի պահանջված են բարձր որակավորման մասնագիտությունները, և երևի բոլոր տեղերում չէ, որ մարդիկ ուղիղ համամասնական եղանակով են նկատում այդ եկամուտների ավելացումը կամ աշխատատեղերի ավելացումը, սակայն դա փաստ է և տեղի ունի, երբ ավելի շատ չափով մարդիկ կզգան, կարծում եմ, որ դա տեղի ունենում աստիճանաբար, հիմա էլ են զգում, ուղղակի երևի ոչ այնքան բարձր տեմպերով, որքան որ իմ կողմից նշված մասնագիտությունների բնագավառ։ Եվ ներքին պարտքի վերաբերյալ, եթե չեմ սխալվում, ասեցիք, որ պետք է նվազի քանի տոկոսով, 60-ից պետք է հասցնել 50%-ի, ինչ մեխանիզմերով է կատարվելու այս նվազեցումը։ Ներքին պարտքի մասին չեմ ասել, ես խոսել եմ կառավարության պարտքը համախառնեքին արդյունքի մասին, որի մեջ ներառված է թե ներքին պարտքը և թե արտաքին պարտքը, այս պահին, այս տարեվերջին արտաքին պարտքը մեր կառավարության ընդհանուր պարտքի 62%-ն է մոտավորապես գնահատվում, որ կկազմի, եկող տարեվերջին մոտավորապես 58%, այսինքն մեկ տարվա ընթացքում փոփոխությունների արդյունքում ներքին պարտքի քշիրը կավելանա և արտաքին պարտքի քշիրը ընդհանուր պարտքի մեջ կնվազի, աստիճանական տեղի ունեցող փոփոխություն է դա, ի օգուտ նրա, որ նվազում են կառավարության պարտքով պայմանավորված արտարժութային ռիսկերը, և դա մեր պարտքի կառավարման ընդհանուր ռազմավարության շրջանակում տեղի ունեցող երևույթ է։ Պան Խաչատրյան, կառավարության ծրագիրը, այդ փաստաթուղթը, երբ որ ուսումնասիրում ենք, մի այսպիսի հետաքրքիր աճ բարարություն ենք բացահայտում, ուրեմն ինչ է արել մեր կառավարությունը 2023 թվականի պետական բյուջեով 25 միլիարդով նվազեցրել է պետական ապարատի պարգևատրումները, և հետաքրքիր պատահականությամբ պետական ապարատի աշխատավարձը 23 թվականի համար աճել է 25 միլիարդ դրամով։ Անունն եք ուղղակի փոխել, որ մարդկանց այդ դժգոհությունները մեղմեք, հա, որ էլ պարգևատրում չկա, բայց նույն գումարը էլի այտենց շրջանառության մեջ է մնացել, սա ինչ է նշանակում, հա, 25 միլիարդ վերցնել պարգևատրումից տեղափոխել աշխատավարձի ֆոնդ։ Ոչ մի աճպարություն չկա, և որևէ մեկը կառավարությունում աճպարությամբ զբաղված չէ, դուք չգիտեմ որտեղ եք կարդում այդ թվերը, բայց ընդհանուր առմամբ տեղի ունեցել այս տարվա ընթացքում հետևյալը. Կառավարությունը 2023 թվականի հունվարի 1-ից նվազագույն աշխատավարձ բարձրացնելու մասին օրենքի նախագիծ է բերել ազգային ժողով, դրան համապատասխան կավելանա նաև բազային աշխատավարձը, և հետևաբար հանրային հատվածում
ծառայողների կամ պետական, այսպես ասած, աշխատողների, ինչպես մենք ընդունված է ասել, կոչում ենք աշխատավարձերը որոշակի համամասնությամբ։ Երկու բան է տեղի ունեցել, երբ մենք վերահաշվարկում ենք այդ բազային աշխատավարձերը, մասամբ դրանք ֆինանսավորվում են այն զուտ ավելացումների հաշվին, որ կառավարությունը կգումարի աշխատավարձի ֆոնդին, իսկ այդպիսիք առնվազն 21 միլիարդ դրամ են այս տարվա համար, 2023 թվականի համար, և մի մասը, որը որ անցյալում պարգևավճար էր, կվերահաշվարկվի որպես աշխատավարձ, այսինքն այն, ինչ մենք կոչում էինք պարգևավճար, դա կլինի այդ մարդկանց ծառայողների աշխատավարձի մի մասը։ Ստանալու են ավելի շատ, քան առաջ են ստացել, և նախկինում ստացածի մի մասը, որ կոչվում էր պարգևավճար, այսօր հետ կկոչվի աշխատավարձ։ Իսկ վերանայում է պարգևավճարների ֆոնդի հետ կապված կա որոշակի վերանայումներ, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ հասարակությունն ի վերջո ունի դժգոհություն, ինչու այդքան մեծ չափերով պարգևավճար ստանան պաշտոնյաները, երբ առանձնապես աշխատանք չի նկատվում։ Դուք միանգամից հարցը և գնահատականները լսում եք մեկ զամբյուղի մեջ, ես համաձայն չեմ այդպիսի ձևակերպումների հաշվի առնելով, չեք նաև բյուջեի։ Ես կարծում եմ, ինչ որ դուք եք ձևակերպում, դա հասարակության արձագանքը չի ընդհանուր առմամբ, բայց ձեր հարցի պարգևավճարների չափից ձեզ չեն հասել տեղեկությունները։ Իսկ կարելի է ձեր հարցի մասին պատասխանեմ, համարենք, որ դուք ձեր սուբյեկտիվ գնահատականները արտահայտելու տարբեր եղանակներ ունեք։ Հարցի մասը հետևյալն է, բոլորն էլ գիտեն, որ ինչպես և կենսաթուժակների նպաստների, ինչպես և մասնավոր հատվածում է դա տեղի ունենում, որովհետև մասնավոր հատվածում նույնպես բնականաբար, երբ որ գնաճ է արձանագրվում, ավելանում են նաև որոշակի չափով աշխատավարձերը, այդպես և կառավարությունն է որոշել, որ պետական բյուջեից աշխատավարձեր ստացող մարդկանց համար պետք է վերանայի աշխատավարձը ավելացնի, բարձրացնելով բազային աշխատավարձը։ Հիմա այդ երևույթը բնականաբար իր արտահայտում ունի նաև 2023 թվականի պետական բյուջեում։ Արդեն ես թվերը նշեցին, ուրիշ չկրկնեմ։ Չէ, պարգևավճարների մասին։ Պարգևավճարը նվազել են հավատացանաբար։ Եթե առաջ և պարգևավճարները կշարունակեն ստանալ։ Առաջ, եթե պարգևավճարները որպես կանոն քաղաքացիական ծառայողների կամ այն գերատեսչությունների համար, որտեղ կային քաղաքացիական ծառայողներ, կազմել աշխատավարձի ֆոնդի 30%, ապա երկրորդ տարում կկազմի 16%։ Աշխատավարձերը կբարձրանան ավելի շատ, քան պարգևավճարներն են դարձել աշխատավարձ, գրեթե երկու անգամ ավելի շատ։ Ֆինանսների նախարարության հետ աշխատանքային քննարկումներ, մենք ունենք շատ լավ գործընկերային հարաբերություններ մեր գործընկերների հետ, Իրանի Իսլամական Հանրապետության ֆինանսների նախարարության հետ համագործակցության առումով, այս տարվա գարնանը Իրանի նախարարն էր այցելել Հայաստան, բազմաթիվ փոխադարձ հետաքրքրության հարցեր ենք քննարկել, պայմանավորվել ենք, որ աշնանը կլինի իմ պատասխան այցը։ Պարոն Խաչատրյան, քանի որ նախարարների աշխատավարձը գաղտնի որոշմամբ է լինում և բարձրացումը և չի հրապարակում, կարող է 2018-ից հետո ևս էլ գաղտնի որոշումներ են եղել, որոնց մասին հանրությունը տեղյակ չէ, դեռ այն 1.5 միլիոն են նախարարները ստանում։ Որևէ ավելի բան տեղի չի ունեցել։ Ձեր աշխատավարձը ինչ է։ Աշխատավարձերը հրապարակային թվեր են, բոլորը գիտեն։ Դե հրապարակ է, քան պաշտոնում։ Չէ, դրանք օրենքով են սահմանված, վերցրեք բարձրագույն պաշտոններից բաղացնող քաղաքացի։ Պաշտոններ, դե հիմա գտեք ժամանակ, երբ որ լավ աշխատում։